Դավիթը մեղք գործեց Բերսաբեի հետ, ես կասեի, որ նա շատ վատ վարվեց, նա մտերիմ փոխհարաբերություն ուներ Աստծո հետ, սակայն եղավ ժամանակ, երբ տղամարդիկ գնացին պատերազմի, իսկ Դավիթը մնաց տանը և դա նրա մեծ սխալն էր, երբեմն երբ դու այնտեղ չես, որտեղ պետք է լինես, դա սատանայի համար դուռ է բացում քեզ անախորժության մեջ գցելու համար, ամեն, գուցե կան մարդիկ, որոնք այսօր այստեղ պետք է լինեին, բայց չեն եկել և հավանաբար անախորժության մեջ կհայտնվեն ինչ-որ տեղ, իսկապես եթե դուք այնտեղ եք, որտեղ պետք է լինեք, որտեղ հարկն է, որ լինեք, ուրեմն չեք հայտնվի անախորժության մեջ, Դավիթն այնտեղ չէր, որտեղ պետք է լիներ, նա տանիքի վրայից տեսավ, թե ինչպես էր Բերսաբեն լվացվում, ենթադրում եմ, որ այն ժամանակ տարօրինակ վայրերում էին լողանում կամ լվացվում, Դավիթը ցանկացավ նրան և քանի որ թագավոր էր, կարող էր ունենալ այն ամենը, ինչ ցանկանում էր, նա կանչեց Բերսաբեին, կենակցեց նրա հետ և կինը հղիացավ, Դավիթն ավելի վատ վարվեց սպանելով նրա ամուսնուն, և ահա այս մարդը, որ այդքան մոտ էր Աստծուն, մի ամբողջ տարի անցկացրեց առանց ապաշխարության, մի ամբողջ տարի չապաշխարեց, զարմանալի է, թե ինչպես ենք մենք կարողանում պատճառաբանություններ և արդարացումներ գտնել և անել ամեն տեսակի բաներ, միայն թե չառերեսվենք մեր իրավիճակներին։ Սաղմոս 32-ում գրված է. «Երանելի է, երջանիկ, հաջողակ, նախանձելի է նա, ում անօրինությունները թողվում են և ում մեղքը ծածկվում է»։ Երանելի, երջանիկ, հաջողակ, նախանձելի է այն մարդը, որին Տերը անօրենություն չի համարում և նենգություն չկա նրա հոգու մեջ։ Հասկանում եք, Աստված ցանկանում է, որ մենք ազնիվ լինենք ինքներս մեզ հետ։ Կարող եմ կանգ առնել և ասել, որ դա ամբողջ բժշկության սկիզբն է։ Բժշկությունը սկսվում է ինքդ քեզ հետ ազնիվ լինելուց։ Ես կկրկնեմ. Բժշկությունը սկսվում է ինքդ քեզ հետ ազնիվ լինելուց։